Հրատապության կարգով Հայաստանի իշխանություններն ընտրական օրենսգրքում փոփոխություններ արեցին, ըստ որի կուսակցությունների դաշինքները չեն կարող օգտագործել անձնանուն դաշինքի անվանման մեջ։ Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ, Վենետիկի հանձնաժողովի կանոններով եւ առհասարակ եվրոպական փորձի համաձայն ընտրությունների շեմին նման փոփոխություններն արգելված են։ Սահմանադրական օրենքը սակայն ենթարկվեց փոփոխության ընտրություններից ընդամենը 2 ամիս առաջ։ Լուր են միջազգային կազմակերպությունները, որոնք անշուշտ կուրծ կծեծեին, բանաձևեր կընդունեին եւ կստիպեին իշխանություններին ստանձնած միջազգային պարտավորությունները չոտնահարել, եթե չունենային ռազմավարություն, աջակցել Նիկոլ Փաշինյանին ամեն գնով, որպեսզի նա շարունակի իր դիրքավորումը հակառուսականության ճամբարում, որպեսզի ռուսամետ շրջանակները հանկարծ հաջողության չհասնեն ընտրությունների արդյունքում։ Վաղը հրատապության կարգով մեկ այլ որոշում կընդունեն փաշինյանականները, կորոշեն ասենք առհասարակ ընտրապայքարից դուրս թողնել այս կամ այն ուժին, միայն թե սահուն վերարտադրվել, միջազգային կազմակերպությունները կրկին կլռեն եւ կխրախուսեն Փաշինյանին շարունակել նույն տեմպերով։ Ինչու՞, որովհետեւ իրենց այդպես պետք է, իրենք իրենց շահերն ունեն։ Հայաստանում տեղ ունեցող պրոցեսները տեղավորվում են իրենց շահերի տիրույթում, սա հայկական շահի հետ որևէ աղերս չունի։ Բացատրեմ, թե ինչու, որովհետև Հայաստանի շահը օրենքի գերակայությունն է, կարմիր գծեր չհատելը։ Երբ եվրոպական կառույցները խրախուսում են հակաօրինականությունը մեր երկրում, աչք են փակում մի շարք ապօրինությունների վրա, ինչը թե ռուսական ազդեցության դեմն առնեն, ուրեմն անկախ բովանդակությունից այն հակահայկական է, որովհետև կրկնում եմ, պրոցեսները հակաօրինական են։ Եվրոպական կառույցները այսօր փաստացի դեմ են գնում նաև իրենց սկզբունքներին, իրենց ընդունած եւ իրենց ներկայացրած խաղի կանոններին, որովհետեւ Եվրոպայի խորհրդի սահմանադրական իրավունքի հանձնաժողովի որոշումներն են շրջանցվում։ Իսկ սա նշանակում է շրջանցում են իրենց հեղինակությունը։ Բայց իրենք գիտեն ինչի համար են դա անում, իսկ մեր երկրի ներսում այս շահը սպասարկողները գիտեն ինչի համար են լռում, ում շահն են սպասարկում։ Ընդգծենք, որ Հայաստանում գործող հասարակական կազմակերպությունները ոչ միայն լռում են, այլև նրանցից ոմանք աջակցում են այս պրոցեսներին։ Եթե միջազգային կառույցները նպատակահարմար են գտել շրջանցել հայկական շահը եւ իրենց օրակարգն են սպասարկում, Հայաստանում գործող կազմակերպություններին, իրավապաշտպաններին արժե հարցնել, իրենք ինչու են շրջանցում հայկական շահը, իրենք ում օրակարգն են սպասարկում։ Զորեղ է արտաքին ֆինանսավորման աղբյուրների ազդեցությունը, ուրիշ ինչ կերպ պայմանավորել միջազգային օրակարգերի հետ համահունչ գործելու ձգտումը։ Տարիներ շարունակ միջազգային կազմակերպությունները սնել են այս կառույցներին, արդյոք այսօրվա լռության կինն են վճարել։ Սնել են ինչ-ինչ նպատակներ հետապնդելով եւ այսօր, երբ իրենց թվում է, թե մոտ են այդ նպատակներին, լռում են եւ ստիպում լռել, չնկատել, չխոսել։ Որոշ հասարակական կազմակերպություններ այսօր ոչ միայն սերտ համագործակցում են գործող իշխանությունների հետ, այլ նաև դարձել են տեղ ունեցող վիճահարույց գործընթացների լեգիտիմացման գործիք։ Այս կերպ նրանք փաստացի ստանձնում են անվտանգության բարձիկի կամ միջնորդ հենարանի դեր, մեղմելով իշխանական որոշումների նկատմամբ հանրային քննադատությունը եւ ստեղծելով դրանց համար հավելյալ ընդունելիության շերտ։ Այս կառույցները եւս իրենց պահվածքը իշխանությունների հակաօրինական գործողությունների նկատմամբ լոյալությունը փաթեթավորում են հակառուսականությամբ, ճիշտ եւ ճիշտ եվրոպացի դոնորների նման։ Եվ ողջամիտ քննադատությունն էլ իրենց ուղված չնկատելու են տալիս, կամ վերստին պայմանավորում են այն հանգամանքով, թե խոսողը ռուսամետ է, ռուսական փողերով սնվող, ռուսական շահ է սպասարկում։ Դաշտը արհեստականորեն բաժանվել է հակառուսական լավ եւ ռուսամետ վատ ճամբարների։ Սա սակայն կեղծ դիլեմա է, որովհետև իրականում հնարավոր է լինել եւ ինքնիշխանության եւ օրենքի գերակայության կողմնակից առանց որևէ արտաքին ուժի շահ սպասարկելու։ Ձեր փաթեթավորումները արտաքին քաղաքական դիրքավորմամբ որևէ կերպ չի կարող արդարացնել օրենքի, սահմանադրության կամ ընթացակարգերի խախտումը։ Օրենքի գերակայությունը չի կարող պայմանավորված լինել աշխարհաքաղաքական կողմնորոշմամբ, հակառակ դեպքում ստացվում է ճիշտ կողմում լինելը թույլ է տալիս անել հանցագործություններ եւ մարսել։ Այս դիսկուրսը աշխարհաքաղաքական կողմնորոշման մասին չէ, խոսքը Հայաստանի մասին է։ Այստեղ ապրող մարդկանց ազատությունների, արժանապատվության եւ այն պայքարի արդյունքների մասին, որոնք ձևավորել են մեր հասարակական արժեքները։ Ում ընտրել, դա բացառապես Հայաստանի Հանրապետության քաղաքացու որոշելիքն է։ Մեր իմացած, մեր պատկերացրած դեմոկրատիան կամ եվրոպական արժեհամակարգն այդ մասին է։
Եվ երբ սկսում եք շեղվել այդ արժեքներից, ինչ է թե պայքարում եք ռուս օլիգարխի կամ ռուսական ներկայության դեմ, կիրառում եք ավտորիտար մեթոդներ, հատում եք կարմիր գծեր, նմանվում եք նույն այդ ավտորիտար Ռուսաստանին եւ փլուզվում է տասնամյակների պայքարի արդյունքը, փլուզվում է գաղափարախոսությունը, մեր ցկտումներն ու արժեհամակարգը։ Եվրամիության հանձնակատարը Գյումրիում դժգոհում էր, թե ավտորիտար ռեժիմները շահագործում են Եվրոպայի բաց լինելը, ժողովրդավարությունն օգտագործում են իրենց դեմ, նշում էր, թե այդ ժողովրդավարությունը պաշտպանության կարիք ունի։ Եթե ավտորիտար ռեժիմները չարաշահում են ժողովրդավարության բաց լինելը, արդյոք լուծումը այդ բաց լինելը սահմանափակելն է։ Այդ դեպքում ինչով եք տարբերվում այն ռեժիմներից, որոնց քննադատում եք։ Դրա հակազդման միջոցը խոսքի սահմանափակումն է կամ վերահսկողության ուժեղացումը։ Այդ դեպքում ինչպես եք պահպանում ժողովրդավարության էությունը։ Վերջին հաշվով, եթե փորձեմ շատ ավելի պարզ արտահայտվել, կասեմ այսպես. Պուտինի դեմ պայքարելիս Պուտին չեն դառնում։ Այդ կռվում դու ուժեղ չես կարող լինել, որովհետև դու ընդհանրապես կապկել ես նրան։ Պուտինի դեմ պայքարել չես կարող Պուտինի զենքերով, որովհետև նա անշուշտ ավելի հմուտ է, որովհետև վաղուց է տիրապետում այդ զենքի բոլոր դետալներին, բռնապետական հարուստ ավանդույթներով։ Ուստի այս գլխից դու արդեն պարտված ես։ Այսքանը, կհանդիպենք։